Մեր հասարակության մեջ ամենատարածված խանգարումներից մեկը դրանք մեծ տարիքի հոգեկան խանգարումներն են, այսինքն ծերունական եւ նախածերունական վիճակները։ Պետք է հասկանանք, որ դրանք տարածված են ամբողջ աշխարհում, թեև նաեւ նշենք, որ մեր կենսակերպը, Հայաստանի կենսակերպը ինչ-որ չափով նաեւ նպաստում է այդ խանգարումների զարգացմանը։ Ասելով ծերունական եւ նախածերունական, մենք նկատի ունենք տարիք 65-ից վերև, եթե խոսում ենք ծերունականի մասին, եւ 55-ից մինչեւ 65-ը, եթե խոսում ենք նախածերունականի մասին։ Ինչով են առանձնահատուկ այդ տարիքները։ Բնականաբար առաջին հերթին դրանք այն տարիքներն են, երբ որ օրգանիզմում կատարվում են հորմոնալ տեղաշարժեր, այսինքն կլիմակտերիկ տարիքն է, որը որ կանանց մոտ ավելի ուժեղ է արտահայտված, տղամարդկանց մոտ փոքր-ինչ ավելի թույլ, սակայն նույնպես առկա է։ Եվ բնական է, որ այդ հորմոնալ տեղաշարժերի ֆոնի վրա մարդկանց հոգեկան ոլորտը դառնում է ավելի անկայուն։ Մասնավորապես սկսում են սրվել այն բնավորության գծերը, որոնք որ եղել են նախկինում։ Եվ եթե միջ այդ նորմայի սահմաններում են դրանք արտահայտվել, ապա այս դեպքում մենք կարող ենք ունենալ սահմանային վիճակներ, բոլորս էլ տեսնում ենք, ոնց են մարդիկ դառնում ավելի ջղային, ավելի անզուսպ, երբեմն հակառակը ավելի թուլահոգի, շուտ հուզվող եւ այլն։ Այսինքն այդ օրինակները միշտ մեր աչքի առաջ են։ Բացի դրանից երկրորդ գործոնը, որը որ զգալիորեն ազդում է, դա սոցիալական գործոնն է, որտեղ մեր իրականության մեջ այդ տարիքի մարդիկ շատ հաճախ հայտնվում են առանց աշխատանքի եւ դրան է գումարվում նաեւ այլ սոցիալական գործոնները, մասնավորապես այն, որ նրանք կորցնում են իրենց դերը ոչ միայն մասնագիտական ոլորտում, այլ նաեւ ընտանիքի մեջ, որովհետեւ փոքր սերունդը արդեն մեծանում է, իր վրա է վերցնում մի շարք ֆունկցիաներ, ավելի փոքր սերունդը դեռ այնքան փոքր է, որ իրենց անմիջական խնամքի ուշադրության կարիքը չի զգում եւ այս տարիքում մարդիկ հայտնվում են այսպես կոչված իզոլյացիայի մեջ, մեկուսացման մեջ, երբ որ նրանք մեծ հաշվով պետք չեն ոչ մասնագիտական ոլորտում, ոչ էլ նախկինի պես պահանջված են իրենց ընտանիքում։ Եվ բնականաբար արդեն սկսում են նրանց մոտ աճել այդ անբավարարվածության, դժգոհության զգացումները, որը որ բերում է տարբեր տեսակի խանգարումներին։ Առաջինը, որը կուզենայի նշել, դա նախածերունական կամ կլիմակտերիկ տարիքի դեպրեսիան է։ Դեպրեսիաների մասին մենք նախկինում շատ ենք խոսել, այնպես որ սիմպտոմատիկան չեմ կրկնում, պարզապես նշեմ, որ կլիմակտերիկ տարիքի կանանց մոտ դեպրեսիան շատ տարածված է, հատկապես Հայաստանը այդ խանգարման վիճակագրության մեջ գտնվում է աշխարհում առաջատար տեղերում, ինչի որովհետև մեզ մոտ շատ ուժեղ է կապը կանանց ընտանիքի հետ եւ համեմատած աշխարհի երկրների մեծամասնության կանայք ավելի քիչ են աշխատում եւ այդ տարիքում նրանք շատ հաճախ են հայտնվում այդ նշած մեկուսացման վիճակում եւ սկսում դրանից ընկճվել։ Նաեւ կուզենայի նշել, որ նախածերունական դեպրեսիան բավականին վտանգավոր վիճակ է, առաջինը սուիցիդների առումով, քանի որ ինքնասպանությունների տոկոսը այս խմբում բավականին բարձր է, եւ երկրորդը քրոնիզացիայի ենթարկվելու առումով, այսինքն եթե այն չբուժել, չմիջամտել, ժամանակի ընթացքում կարող է նա ձեռք բերի քրոնիկ բնույթ եւ հետագայում նույնիսկ բուժման դեպքում միշտ պահպանվում է ռիսկը, որ այն կկրկնվի կամ նույնիսկ սիմպտոմները մինչեւ վերջ չի հաջողվի անցկացնել, բուժել։ Երկրորդ վիճակը, որը որ հաճախ է հանդիպում այս տարիքում, խոսքը առայժմ նախածերունական տարիքի մասին է, դա նախածերունական այսպես կոչված ինվոլյուցիոն պարանոիդն է, այսինքն տարիքի ընթացքում առաջացող զառանցական մտքերը։ Զառանցական մտքերի մասին նույնպես մենք արդեն շատ բան գիտենք, պետք է նշեմ, որ այս տարիքին բնորոշ են փոքր մասշտաբի, կապված իրենց կենցաղի, իրենց անմիջական շրջապատի հետ հետապնդման եւ վնասի մտքեր, օրինակ, հա ինչքան հաճախ է հանդիպում, որ սկսում են ասել թոշակս բերելուց մի քիչ են բերել, ոնց որ էս ինչ-որ մի մասը պահել է իրան, կամ սենյակումս ինչ-որ բան ունեի պահած, հիմա տեղում չի, կամ այս հարևանս հատուկ գիշերը աղմկում է, որ ես լավ չքնեմ, հա, այսինքն իրենց անմիջական առօրյայի հետ կապված մտքեր, որոնք ցուցաբերում են իրենց նկատմամբ վատ վերաբերմունքը։ Մտքերը կարող են առաջացվել ինչպես սկսվող թուլամտության պատճառներով, այսինքն սկսում է թուլամտություն, վատանում է հիշողությունը, սկսում են ինչ-որ բաներ կորցնել եւ մեկնաբանում են դա ոչ թե պատահական կորուստներ որպես, այլ որպես միտումնավոր վնաս, հա, եւ հաջորդ պատճառը, որ կարող է լինել, բավականին տարածված դա սեքսուալ դիսֆունկցիաներն է, այսինքն սեքսուալ դիսֆունկցիայի հետևանքով առաջանում է խանդի զառանցանք, երբ որ սկսում են խանդել իրենց զուգընկերոջը, հիմնականում զուգընկերուհուն, հա, եւ կարեւոր չի, որ նա արդեն տատիկ է, սկսում են ասել, որ դե եթե իմ մոտ չի ստացվում ինչ-որ բաներ անել, ուրեմն ինքը սկսում է ուրիշ տարբերակներ փնտրել եւ բավականին տհաճ տեսարանների է դա բերում։ Նույնպես բավականին տարածված է խանդի զառանցանքը այս տարիքում։
Հաջորդ վիճակը, որը որ մեզ հանդիպում է նախածերունական տարիքում, դա վաղ սկզբով թուլամտությունն է։ Ինք իրանով անոթային թուլամտությունը ինչ որ չափով այսօր աշխարհում արդեն սկսել են համարել նույնիսկ տարիքային նորմա, քանի որ կենսակերպը ինքը մարդկանց բերում է այդ վաղ թուլամտության սկզբին։ Ինչն է դրա հիմքում ընկած, առաջի հերթին դա աթերոսկլերոզն է, այսինքն նեղանում է անոթների լուսանցքը եւ անոթների լուսանցքը նեղանալու հետևանքով վատանում է գլուխեղի սնուցումը, որ բերում է արդեն գլուխեղի տարբեր հատվածներում անդառնալի փոփոխությունների։ Առաջի սիմպտոմը, որը որ նկատվում է, մեծամասամբ լինում է հիշողության կորուստը, այսինքն առաջինը վատանում է ընթացիկ դեպքերի հիշողությունը, այսինքն զարգանում է այսպես կոչված ֆիքսացիոն ամնեզիա, այսինքն մարդիկ սկսում են մոռանալ այն, ինչ որ կատարվել է իրենց հետ հիմա, նոր ինչ որ մեկը եկավ գնաց, սկսում են մոռանալ, չեն հիշում, որ ինչ որ մեկը եկել է, ինչ որ մեկին տեսան, հետո հարցնում են ում են տեսել, չեն կարողանում հիշել, ասում են հիշում են, որ ինչ որ մեկը եկել էր, բայց ով էր արդեն չեմ հիշում։ Հաց են կերել, թե չեն կերել, որտեղ են դրել իրենց իրերը, տնից դուրս են եկել, որ որտեղ գնան, հա, այսինքն տնից դուրս է գալի, մեկ էլ կանգնում է, սկսում է մտածել, ես ինչի համար եմ դուրս եկել։ Աստիճանաբար այս վիճակներին են միանում նաև ավելի ծավալուն հիշողության խնդիրներ, այսինքն սկսում են մոռացվել նաև նախկինում իմացած բաները, մասնավորապես որոշ տարբերակներում կարող են մոռացվել իրերի անունները եւ նշանակությունը տարբեր առարկաների, որոշ դեպքերում մոռացվում են հարազատների անունները, սակայն իրերից օգտվելու ունակությունը պահպանվում է, հա, այս դեպքում մենք խոսում ենք այսպես կոչված լակունար թուլամտության մասին, այսինքն մասնակի, երբ որ ախտահարվում են գլուխեղում առանձին փոքր հատվածներ եւ այդ փոքր օջախներից դրված մենք ունենում ենք որոշակի սիմպտոմատիկա, որը ցրված է, մի ֆունկցիան պահպանված է, մյուսը պահպանված չի։ Ավելի ծանր դեպքերում մենք կարող ենք ունենալ նաեւ տոտալ համընդհանուր կամ տարածված թուլամտություն, որի դեպքում արդեն տեղի ունենում բոլոր ֆունկցիաների քիչ թե շատ հավասարաչափ իջեցում։ Նախածերունական թուլամտությանը նպաստում են նաև այսպիսի գործոններ, ինչպեսին են հիպոդինամիան, այսինքն քիչ շարժվելը, որ նույնպես ցավոք սրտի այսօր շատ տարածված երևույթ է, սխալ սնվելը, այսինքն ճարպերով հարուստ սնունդը մեծ տարիքում այդքան ցանկալի չի, եթե երիտասարդ տարիքում դա էներգիայի աղբյուր է, չի բերում լուրջ գերության, անոթների վիճակը շատ չի վատացնում, ապա մեծ տարիքում ճարպերով հարուստ սնունդը ինքը արդեն աթերոսկլերոզի հիմնական պատճառներից մեկն է։ Երրորդը դա ինտելեկտուալ ծանրաբեռնվածության պակասն է։ Այսինքն այսօր կենսակերպը այնպիսին է, որ մարդիկ հանգիստ կարող են օրեր շարունակ անցկացնել հեռուստացույցի առաջ, հատկապես տարիքով մարդիկ, ովքեր առանձնապես գործեր եւ պարտականություններ չունեն, եւ դա իհարկե չի նպաստում գլուխեղի արդյունավետ աշխատանքին, որովհետեւ հեռուստացույց նայելը բոլորս էլ գիտենք, որ բավականին անարդյունավետ զբաղմունք է։ Եվ ինչ է ստացվում, որ ուղեղի որոշ հատվածներ չմարզվելով, չօգտագործվելով, աստիճանաբար սկսում են իրենց ֆունկցիաները կորցնել։ Եվ սա բավականին լուրջ խնդիր է, որի դեմ պայքարում են ամբողջ աշխարհում շատ լուրջ, շատ ինտենսիվ եւ հետաքրքիր է, որ խորհուրդ են տալիս այս տարիքի մարդկանց համակարգչի խաղեր խաղալ շատ։ Ու հիմական բազմաթիվ սայթեր, որոնք առաջարկում են տարբեր խաղեր, ճանաչողական խաղեր, գլուխկոտրուկներ, խնդիրներ, տարբեր տեսակի ուսուցողական փոքր ծրագրեր մի քանի օր տևողությամբ, որոնք որ օգնում են այս արդեն ծերունական եւ սկսած նախածերունական տարիքից այդ մարդկանց պահպանել իրենց ճանաչողական ֆունկցիաները, մարզել դրանք եւ դրա միջոցով փորձել խուսափել կամ կանխել այդ թուլամտությունը պոտենցիալ զարգացող։ Նախածերունական տարիքից մենք պետք է նկատի ունենանք, որ նաև հավանական են էնդոկրին ներքին սեկրեցիայի գեղձերի հիվանդությունների հետևանքով առաջած խանգարումներ, քանի որ մենք արդեն ասացինք, որ հորմոնալ փոփոխություններ են տեղի ունենում այդ տարիքում, այս փոփոխությունները իրենցով արդեն կարող են հանդիսանալ հոգեկան խանգարումների պատճառ։ Եթե խոսենք ծերունական տարիքի մասին, ապա իհարկե այստեղ առաջի պլան է գալիս հենց թուլամտությունը կամ դեմենցիան։ Այս վիճակները շատ տարածված են եւ եթե փորձենք վիճակագրություն տալ, ապա 60-ից վերև բնակչության մոտ 15%-ի մոտ կան սրա նշանները, 70-ից բարձրի մոտ 30%-ի մոտ, 80-ից բարձրի մոտ տարբեր թվերով 40-ից մինչև 60%-ի մոտ։ Իհարկե թվերը շատ տարբեր կարող են լինել կախված գնահատման մեթոդից, բայց ամեն դեպքում այս թվերը ցույց են տալիս, թե ինչքան տարածված է այս խնդիրը։ Եվ այն, որ կյանքի տևողությունը այսօր ամբողջ աշխարհում բարձրանում է, դա բերում է նրան, որ այս
երկար ապրող մարդկանց մոտ դեմենցիաները ավելի եւ ավելի մեծ տարածում են ստանում եւ այսօր դառնում են արդեն լուրջ սոցիալական խնդիր, որովհետեւ բժշկությունը թույլ է տալիս այս մարդկանց երկար ապրել, բայց առայժմ չի կարողանում նրանց թույլ տալ ապրել երկար առանց թուլամտության, հա։ Եվ եթե խոսում ենք դեմենցիաների մասին, բնականաբար պետք է խոսենք նաև Ալցհեյմերի հիվանդության մասին, որովհետև ժողովուրդը ցանկացած թուլամտություն միանգամից անվանում է Ալցհեյմեր, որը իհարկե այդպես չէ։ Այսինքն Ալցհեյմերը ինքը իրանով շատ ավելի ծանր, չարորակ եւ արագ ընթացող process է, քան սովորական անոթային դեմենցիան։ Եթե անոթային դեմենցիայով մարդիկ ապրում են 20-30 տարի շատ դանդաղ աստիճանաբար փոփոխություններով, ապա Ալցհեյմերը մի քանի տարվա մեջ բերում է արդեն լուրջ անձի դեֆեկտի։ Եվ ըստ ճապոնական գիտնականների Ալցհեյմերի հիվանդության ախտորոշումը դնելուց հետո մարդիկ միջինում ապրում են ընդամենը 7 տարի։ Այսինքն հարաճող թուլամտությունը արդեն բերում է նրան, որ գլխեղում սկսում են խանգարվել նաև կենսական կարևոր ֆունկցիաներ եւ այս մարդիկ ունենում են ոչ միայն հոգեկան, այլ լուր առողջական խնդիրներ, որոնք որ ի վերջո բերում են մահվան։ Այսինքն սա ավելի արագընթաց եւ չարորակ process է։ Ալցհեյմերը ճանաչելը բավականին դժվար է, այսինքն պաշտոնապես այս հիվանդության ախտորոշումը դրվում է միայն կենսաբանական նյութի հետազոտման հիման վրա։ Կան որոշակի մեթոդներ, թե գենետիկական, թե լաբորատոր, թե ասենք մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա, որոնք որ թույլ են տալիս բարձր հավանականությամբ խոսել Ալցհեյմերի հիվանդության մասին, սակայն նրանք նույնպես չեն տալիս 100% համոզվածություն։ Եվ ախտորոշումը մենք կարող ենք դնել միայն կամ կենսաբանական նյութի հետազոտումով, կամ արդեն ռետրոսպեկտիվ, երբ որ մենք տեսնում ենք հիվանդության ընթացքը, որը որ արդեն բերել է իր վերջնական վիճակին, նոր արդեն կարող ենք վստահությամբ պնդել Ալցհեյմերի հիվանդության մասին։ Նույն տիպի դեմենցիա ունենք, որը որ կոչվում է պիկի հիվանդություն, որը որ մոտավորապես նույն սիմպտոմատիկայով է ընթանում, սակայն իրանք ունեն տարբեր գենետիկական հիմք։ Ունենք նաև մի շարք նեյրոդեգեներատիվ կոչվող հիվանդություններ, որոնք որ բերում են գլխուեղի հյուսվածքի փոփոխություններին եւ դրա հետևանքով թուլամտությանը, որոնք ավելի քիչ են տարածված, սակայն որոնք նույնպես կարող են բերել թուլամտությանը։ Ինչ է կատարվում թուլամտության ժամանակ։ Հիշողության կորստի մասին արդեն խոսեցինք, դա առանցքային սիմպտոմն է, որը որ դեպքերի մեծամասնությունում արտահայտվում է առաջինը եւ ոնց որ հանդիսանում է առաջինը ահազանգ եւ աստիճանաբար հարաճելով բերում է տոտալ ամնեզիայի, այսինքն մարդիկ չեն հիշում ներկան, մարդիկ շատ դժվարությամբ են հիշում անցյալը, շատ առանձին բաներ կարող են հիշել եւ նույնիսկ դրանք ոչ միշտ, այսինքն ստացվում է որ մարդը ապրում է ոնց որ թե ամեն օրը իր մաքուր թղթից սկսելով։ Բացի հիշողության խանգարումներից մենք ունենում ենք պրակտիկ գործունեության խանգարումներ, այսինքն դժվարանում են օգտվել կենցաղային առարկաներից, աստիճանաբար դժվարանում են ինքնուրույն նույնիսկ սնվել, հագնվել եւ այլն, դառնում են արդեն խնամքի ենթակա մարդիկ։ Զարգանում են նաեւ մի շարք հոգեկան խանգարումներ, որոնք որ բնորոշ են պսիխոտիկ վիճակներին, մասնավորապես ցնորքներ, զառանցանք։ Զառանցանքը հիմնականում արդեն ասացինք, ինչպես եւ նախաձեռնական տարիքում վերաբերվում է իրենց կենցաղին, շատ հաճախ այս մարդիկ լինում են դժգոհող, բողոքող, տարբեր ինստանցիաներ բողոք են գրում կամ անընդհատ փորձում են հարաբերություններ պարզեն ստերեոտիպ կրկնվող նույն տեքստերով հարևանների, հարազատների հետ, երբեմն դառնում են կասկածամիտ, այսինքն սկսում են բոլորի նկատմամբ անվստահություն ապրել, որը նույնպես շատ տարածված է։ Ցնորքների զարգացմանը նպաստում են նաև զգայարանների ֆունկցիայի խանգարումները, որոնք բնորոշ են այս տարիքներին, այսինքն օրինակ շատերը կորցնում են լսողությունը եւ վատ լսողության ֆոնի վրա ցանկացած աղմուկ իրենց անհանգստացնում է, որտեղ իրանք չեն կարողանում ճանաչել այդ աղմուկը հստակ բացատրել եւ աստիճանաբար նրանց մեջ անհանգստություն է առաջանում, որ դա կարող է իրենց համար ինչ-որ վտանգավոր բան լինի եւ այդ զառանցական պատրաստակամության ֆոնի վրա արդեն սկսում են մեկնաբանել այս բոլոր ձայները ի վնաս իրենց, որ սա ինչ-որ մեկը տուն մտավ, այս հիմա իր քայլերն եմ լսում, իմ դուռը բացեցին, փակեցին, ուրեմն բաժակից մեջ ինչ-որ բան գցեցին եւ այլն։ Նման բնույթի բաներ։ Նույնը տեսողական ոլորտին, եթե վատանում է տեսողությունը, շատ հաճախ լինում է, որ սկսում են չճանաչել հարազատներին ոչ թե ամնեզիայի պատճառով, այլ տեսողության խնդիրների պատճառով եւ դրանց ֆոնի վրա զառանցական պատրաստակամության, այսինքն նրանք ներքուստ լարված են, նրանք սպասում են վտանգ եւ այդ վտանգի եւ տեսողության վատ աշխատանքի համադրումը բերում է նրան, որ իրանք իրենց հարազատի փոխարեն կարող են մեկ ուրիշին տեսնել եւ մեկնաբանել այդ ուրիշի ներկայությունը նույնպես որպես դուրս վտանգ։ Բնականաբար ազդում են նաեւ բազմաթիվ սոմատիկ խնդիրները, մասնավորապես եթե ունեն քրոնիկ ցավեր,
դա կարող է բերել դեպրեսիայի առաջացման եւ հաճախ այդպես է լինում։ Մասնավորապես, եթե ունենում են սրտային անբավարարություն, որ վտանգ է ներկայացնում իրենց կյանքի համար, հնարավոր է տագնապային վիճակների զարգացումը, քանի որ անընդհատ իրենք անհանգստանում են իրենց առողջության համար։ Մասնավորապես, եթե ունենում են շաքարային դիաբետ, որը նույնպես շատ ուժեղ ազդում է անոթների վիճակի վրա, շաքարային դիաբետը ինքը իրանով արդեն հիմք է հանդիսանում շատ բազմազան տարբեր հոգեկան սիմպտոմատիկայի։ Եթե փորձենք նայել այս վիճակների դինամիկան, ապա ցավոք պետք է նշենք, որ այն բավականին բացասական է։ Այսինքն այսօրվա եղած մեթոդները ոչ լիարժեք թույլ են տալիս ինչ-որ չափով դանդաղացնել process-ը, բայց ոչ կանգնեցնել, առավել եւս հետ բերել ինչ-որ կորցված բաները, ցավոք սրտի այս ոլորտում բժշկությունը դեռ շատ փոքր առաջընթաց ունի։ Ամեն դեպքում իհարկե ցուցված է գտնվել բժշկի հսկողության տակ եւ շատ կարեւոր է, դա ես հատուկ ուզում եմ նշել, շատ կարեւոր է այս մարդկանց կենսակերպը, այսինքն այն բոլոր դեղորայքները, որը կարող է տա բժիշկը, այն բոլոր բուժումները, որ կարող է նա առաջարկի, շատ դեպքերում խաղում են ավելի փոքր դեր, քան կենսակերպի լուրջ փոփոխությունները։ Շատ շարժվելը, ուղեղի աշխատանքը ստիմուլյացիա անելը տարբեր վարժություններով, ճանաչողական, հիշողության, տրամաբանական եւ այլն, կարող են ավելի մեծ դեր խաղալ, քան թե դեղորայքը։ Դրա համար ես կուզենայի բոլորին կոչ անել, որ մեծ տարիքի մարդկանց կենսակերպին շատ ուշադիր հետևեն, անկախ նրանից նրանց մոտ այդ թուլամտության նշանները նկատվում են արդեն, թե դեռ չեն նկատվում։